Դեր Հիսուս Քրիստոսի անով գողջունեմ ցեզ բոլորդ, որ այս արևոտ կարողացաք Տերոջը դունը կալ միասնապար զինք վայելելու, բաշտելու, իր խոսքով սնանելու։ Հոդնգայս պիտի երգենք 34-րդ երգը, երբ նայեցա այն աղբյուրին, որ բացված էր վասն մեղքիս։ Երբ նայեցա այն աղբյուրին, որ բացված էր վասն մեղքիս, հետևեցա հոգուն ցայնին, որ հարցուց կմաքրվիս, գքովեմ զայն, գքովեմ զայն, Ջամփան շատ նեղեր ու դժվար, իզուր եղան խնդրանքներս, ինչ բանի որ սիրտ կփախցար, մոխիր դարձան իմ առջևս, գքովեմ զայն, գքովեմ զայն, Գործնեմ անուն ես Հիսուսի, ուրախ եմ զիս արավներս, խավար են զիս անցուց լույսի, ներեց բոլոր իմ մեղքերս, գքովեմ զայն, գքովեմ զայն, Փարքավիտյան հոր Աստուծո, փարք և որդին Հիսուսի, փարք լահոքույն սրբով, փարք պատիվ երրորդության, գքովեմ զայն, գքովեմ զայն, Մեր փոխադարձ ընթերցումը բիդելա թիվ 3 երկարաններու յետին երկրբակության ուրախությունը, որ է Սաղմոս 84։ Ինչպես սիրելի են քու բնակարաններդ, ով զորած Տեր, իմացը սպատակի ու նայր կնարի Տերոջը սրահներուն համար, իմ սիրտս ու մարմինս ծնծության կաղաղեր, Եհանի Աստուծուն։ ջնջուգնալ դուն կդավ ու ձիձերնիգը իրեն փույն իր ցակերը տնելու համար, քու սեղաններուդ քով, ով զորած Տեր, իմ թագավորս ու Աստվածս։ Երանի անով որ կունալդ մեջ կմտանիմ, անով անդադար կեզ պիտի օգնեն։ Երանի այն մարդոց, որոնց զորությունը քեզմե է,
ու իրենց սրդի մեջ դանը ջամփաները կան։ Անոնք զորութենե զորություն երթան, մինչև որ Սիոնի մեջ Աստծո առջև երևնան։ Ով մեր վահանը Աստված, դես ու քո օձյալիտ երեսը նայե։ Քանզի դեր Աստված արև ու վահան է, դերը շնորհք ու փառք պիտի դա, փառությունը պիտի չբացեցնե ուղությամբ կալողներեն։ Ով զորացներ, երանելի է քեզի հուսացող մարդը։ Դեր օրհներ խոսքին ընթերցումը գհրավիրեմ հովիվը, որ մեզ աուտկով դերոջ կահում մոդեցնե։ Մեր բաշտելի երկնավոր հայրը սրդանց փառքուդան քեզի ուրախությամբ գմոդենանք ու շնորհացկայ դարչև մեր սրդին խորերեն փառք տալու շնորհակալություն հայտնելու մեր վայելած բոլոր փառիկներուն համար լանյութական, ֆիզիկական, հոգևոր այո դեր շնորհակալ ենք որ մենք քո մեջդ գադարյալ քո հացում կդանք եւ դեր մենք ալ երանելիներուն տասագարքի մեջն ենք, երջանիկ ենք քեզմով, մեր հոգին ուրախ է, գծնձա ներգայության մեջ և դեր ամեն օր, ուր որալ գգտնվինք, որդև գիտենք, որ թու մեզի հետ ես, այո դեր այս աշխարը արդասված հովիդ է, բայց դեր առանցին չենք, շնորհակալ ենք, որ թուն ես մեր զորությունը, մեր ամրոցը, մեր աբավենը, մեր հույսը և լույսը, Այո դեր ամեն բանի համար փառք ուտանք եւ եկած ենք այս արավոտ քեզ բաշտելու մեր խնդրանքները քեզի ներկայացնելու նաեւ մեր հավատքը ամրապնդելու քու խոսքիդ վրա շնորհակալ ենք որ խոսքդ մեր ցերքերում մեջ ունենք այո դեր խոսքդ մեր ոտքերուն ջրակ է մեր շավիղներուն լույս է խոսքդ մեր մտքերը գլուսավոր է որբեսի ավելի լավ ճանչնանք քեզ քու գամքդ հասկանանք Եվ քեզի հետ քալելու այդ զորությունն ալ գուդամեզի, որբեսի դեր գարենանք յանքի ամեն տեսակի դժվարությունները թիմակրավել։ Փառք կուտանք դեր եւ այս արավոտ կխնդրենք, որ հadoop կերպով օրհնես բոլորս, քո օրհնությունը հանգչի մեր վրա, մեր պաշտամունքը ընդունելի լա քեզի, ըլլա որ հոգիով եւ ճշմարտությունով քեզ բաշտելու եկածը լանք բարբես մեր մտքեր ամեն տեսակի մտահոգությունները եւ ըլլա որ դեր ետրոնանանք խոսքիդ վրա որբեսի օրհնվինք շինվինք եւ այն ճշմարտությունները զոր գուզես մեզի փոխանցել լավ ըմբռնել հասկանալ եւ կործատրել ով դեր մեր սրտերու վրա ծանրացած նյութեր ունենք հիվանդներ ունենք իրենց անուններով ու շնորհած կայդարչև գբերենք որբեսի բոլորին թուն օգնության հասնիս գխնդրենք ով դեր բոլորին զորացնես եւ իրենց այդ վիճակի մեջ դեր անոնց հավատքը ամրապնդես մասնավորապես գաղութենք Գյուլենյա քրոջ համար որ անոր ներքին աշխարհը խաղաղության մեջ պահես եւ դեր սուրբ հոգիդ կորձե իր մեջ եւ զինքը դեր խաղաղ պահե ուրախ պահե ով դեր հիշեխրովյալ երկիրները այն երկիրները ուր դեր ամեն օր փյուրավորներ գմերնին հավիդենականության գացնին քոքիտ այդ տեղերում մեջ ալ կորձե որբեսի դեր մարդիկ քութեմ կթխնդրեն քեզի դառնան մանավանդ այցելես մեր հայրենիքը դեր իրենց բոլոր ղեկավարներով գրոնական քաղաքական հadoop իմաստությամբ օժդես որբեսի անոնք համերաշխության մեջ ծրագրեն այնինչ որ դեր մեր ժողովրդին փառորության ինպաստ է եւ այս բոլորի մեջ միմիայն երրորդությունը փառավորվի Հիսուսի անունով ամեն Ամեն Փառապանենք Տերը երկելով 300-րդ երգը Երբ փոթորիկներ ջամփաս բադածլան որուն
երրորդ տունը զանց վիդենենք և չորրորդ Մեր հաջորդ երգը բիդելա թիվ 6 Ամեն դեղ գերտամ ես Տեր Հիսուսի հետ Ամեն դեղ գերտամ ես Տեր Հիսուսի հետ Amen, der jest der od mownan czergana.
Տերոջ այս մեծ վստահության համար, որ երբ մեր փրկիչը մեզի հետ է, ապահով ենք ուր որալ գտնվենք, ինչ վիճակի մեջ որալ գտնվենք։ Մեր վերջին փառապանությունը բիդելա 276-րդ երգը։ Ես կջամփորդեմ լուսո մեջ բայցար։ Ես կջամփորդեմ լուսո մեջ բայցար, ծորերու մեջ են լեռներ ուրան, Հիսուսը ասաց է, ես կշեպորտամ, խոստումներ հաստատ միշտ կմնան, երբ նայնար է, հոգիս կողող է անսամանլույս, Ալելույա, գերկե մարդարև, իր պարտնավիդյան, իմ սե Հիսուս, երբ որ խավարը ամեն գոմբատ է, առաջ որդիս թեմ անջը կոցեր, Կանզինքելուս խավարը գատ է, իրեն մոտ գանեմ հաստատ կայլես, երբ նայնար է, հոգիս կողող է անսամանլույս, Ալելույա, գերկե մարդարև, իր պարտնավիդյան, իմ սե Հիսուս, բայց լուսո մեջ միշտ ուրախ սրտով կհառաջանամ թևերին դուն, հարտալով իրեն կքալեմ իր քով, արևին մեջ իր սիրույն անհուն, երբ նայնար է, հոգիս կողող է անսամանլույս, Ալելույա, գերկե մարդարև, իր պարտնավիդյան, իմ սե Հիսուս։ Ուր որ կջամփորդենք, երբ դերը մեզի հետ է, լուսո մեջ կլանք։ Պիտի գարտամ ցեզի մարգարեություն Հովնանու առաջին գլուխին 1-12 համարները եւ դերը գամի այս երկու գիրագիները Հովնան մարգարեն շուրջ պիտի խորհրդածենք եւ կարևոր ճշմարտություններ վերառնենք եւ դերոջը խոսքը ամատայի որդվույն Հովնանի եղավ ասելով Ելիր Նինվե մեծ քաղաքը գնա, ու անոր թեմ քարոզություններ է, քանզի անոց չարություն իմ առջևս ելավ, բայց Հովնան ելավ, որ դերոջ երեսեն Թարսիս փախչի, եւ հոբե իջավ, ու նավ մը գտավ, որ Թարսիս կերտար, եւ անոր բարձ կդվավ, ու անոր մեջ մտավ, որպեսզի անոց է Թարսիս երտար դերոջը երեսեն, եւ դերը ծովու մեջ մեծ հով մահանեց, ու ծովու մեջ մեծ փոթորիկ մը եղավ, այնպես որ նավը խորտակվելու վտանգի մեջ էր, ու նավավարները վախցան եւ ամեն մեկ իր աստուծուն գաղագեր, ու նավու մեջի գարասիները ծովը նետեցին, որպեսզի զանիկա իրենց մե թեթևցնեն, ու անոր ասին, այդ բանը ինչու էր ներողություն, բայց Հովնան նավու խորը իջնելով բարգեր էր, ու խորու կքնանար, Եվ նավաբեդ անոր մոտեցավ ու անոր ասավ, քեզ ինչ եղավ, ով խորունկ քնացող, ելիր քո աստուծույթ աղագե,
թերևս Աստված մեզ հիշե, որ չգործվենք։ Հեթանոսներ յուրաքանչյուր իր Աստծուն գաղագեր եւ տեսան, որ Հովնան կքնանար։ Անոր ալասին ելիր թունակ ու Աստծուն աղագե։ Այնպես որ որբեսի չգործվենք։ Եվ իրարուսին եկեք վիճակ ցկենք, որբեսի գիտնանք, թե այս ճարիքը որում պատճառը մեր վրա եկավ, եւ վիճակ ցկեցին ու վիճակը Հովնանի ելավ։ Եվ անոնք ըսին անոր. հիմա պատմե մեզի թե այս ճարիքը որում պատճառը մեր վրա եկավ։ Քու կորձդ ինչ է եւ ուրգեգ ու կաս, քու երգիրդ որն է, ու թուն որ ժողովուրդեն ես։ Եվ անիգա ասավանոց, ես եբրայեցի եմ, եւ ձովը ու ցամաքը ստեղծող երկինքի Աստծուցմեն Եհովայի է գվախնամ։ Եվ այն մարդիկը խիստ շատ վախցան ու անորսին, այդ բանը ինչու էր։ Կազի այն մարդիկը քիծան, որ դերոջ երեսեն կփախչեր, վասնզի անոնց պատմեր էր։ Եվ անորսին, քեզի ինչ ունենք, որ ձովը մեզ մե թաթարի, կազի ձովը երթալով ավելի կսաստկանար։ Ու անիգա ասավ անոնց, զիս վերցուցեք ու զիս ձովը նետեցեք։ Ու ձովը ցեզ մե պիտի թաթարի, կազի ես գիտեմ, որ այս մեծ փոթորիկը իմ պատճառավս ծեր վրա եղավ։ Աստվածորդներ խոսքին ընթերցանությունը, ինչպես ասի նույնպես պիտի լա Հովնանի մասին, թասեր Հովնան մարգարեին յանքեն։ Այս մարգարեն դարօրինակ մտայնություն ունեցող մարդ մներ։ Եվ քերփնական հրաշքը տեսնել է յետքը, վայելել է յետքը, իր դարօրինակությունը ցույց տվավ իր բռնած թիրքով։ Անունին իմաստը հիմարություն կնշանակե։ Եվ իրավ ըրածը հիմարություն չէր, այսօր շատեր նույնը գնեն։ Աստված բան բգսե, իրենք ուրիշ բան գնեն։ Ասիկա ոչ թե միայն անհավատներու բարակային է, մեզի հավատացյալներ ուսալ։ Աստված բան բգսե, մենք ուրիշ բան գնենք։ Աստված կսե նայիր, շատ հբարդացած ես և նախանցով լեցուն ես, պետք է թուրս վդարես։ Կարևորություն չի դար, կշարունակ է։ Աստված կսե ասինչ քրոջդ, եղբորդ պետք է երթաս, ներողություն խնդրես։ Մտիկ չներ։ Մեզ հետ այդպես չլար, այդպես կլա։ Հիրոնիմոս անունին իմաստը դխրություն թրած է։ Եվ իրավ երբ մեկը Աստուծո կամքին գահագարագի, անոր կյանքը դխուր գլա։ Դխուր գլա։ Շարունակ դխրության մեջ գլա, թերևս եկեղեցիալ կա, կարևոր չէ արտաքին ձևակերպություններ։ Հարցը ներքին հարցն է, սրտին մեջն է։ Գոչը հստակ էր, երթալիք քաղաքը դեղը հստակ էր, շվարելիք պատճառ չուներ այս մարգարեն, ամեն բան հստակ էր։ Ագաչն լավ գլսեր, լսողությունն լավ էր, այնքան որ ամեն բան հստակ էր։ Այս մարգարեն Հերոփովամ թագավորի ժամանակ ապրեցավ, եթե գարտակ 4-րդ թագավորած 14-րդ գլուխի մեջ հոմ պիտի տեսնեք, եւ 40 տարի մարգարեություն ըրավ։ Եվ այդ ժամանակաշրջանին 763 թվականին էր։ Հրյա ավանդությունը գսե թե Հովնան Սիթոնացված Սարեպտա քաղաքի մեջ ապրո որբևարի գնոջ դղան էր, որ Եղիա ողջնցուց։ Հովնանի բապկությունը գարձեք առասպել մնե։ Եթե գարտակ ամբողջ գլուխը շատ երկար չէ, մարդը 3 օրեր գեցուգին փորի մեջ մնա։ Հիմա իրականության մեջ եթե փնդրեք, պատմության մեջ 20-րդ դարի մեջ պատահած է 2 հոգի, երևցած է գեցուկ մեջը անգլիացի որսորդը, որ 20-րդ դարու Հովնանը գոչեցին զինք։ Աստված գեցուգի միջոցով Նինվեի ժողովրդին ղրգելով
ամենանպաստավորն էր իրեն համար, Աստված այդպես կարգադրեց, լավագույն ցևն էր, այս ցևով նինվե ժողովրդին գրգեր իր մարգարեն, ինչու համար, այս հեթանոսները գավադային թե ծովում մեջ հսկա վայրի անասուններ կոյություն ունին, ոմանց գբաշտեին, ասոք գհավադային թե մեջկեն բարձուկ և մեջկեն վեր մարդ կոյություն ունի, այս գրաբաշները երբ լսեցին, թե հովնան գետ սուգիմը ներսեն թուրս եկած է, ասիկա մեր ասվածները մեղուն մեջեն թուրս եկած է, որով ընդունեցին և ողջ բահեցին։ Անոր բատկամը ավելի ընդունելի դարձավ։ Այս քաղաքին թագավորը շատ վայրի եղած են, բոլոր թագավորներ և բնական է, որ ժողովուրդն ալ վայրենի էր։ Իրենց սպաբունքներեն մեկը ցեզի հիշեմ արիքիդություն, քերիներուն քիթը ագանչը և ցերքերը գոդրելով ժողովրդին գուցուցատրեին ծաղրանքի համար։ Պահմը գրնակ երևակայել ինչպեսի ժողովուրդ մներ այս քաղաքի մեջ բնակողները։ Նինվե մեծ քաղաք էր և գգարտանք 4-րդ գլուխի մեջ, 11-րդ համարի մեջ, որ միայն բզդիկները 120,000 ավելի էին, միայն բզդիկները։ Ասորեստանի մայրաքաղաքն էր, որ ներգա Մուսուլ գգոչվի ներգայիս և բնակչությունը հարուստ էր այնադեն և գլխավոր ասվածնին, չասվածնին ազդարովն էր։ Այս քիրքը միշտ քննադատողներ եղած են։ Ոմանք կսեն բատմությունը առասպել մնե, ոմանք կսեն այս դեպքը միայն խորհրդաբատկերներ գրնան ըլլալ, ոմանք կսեն շատ արագ ժողովուրդը դարձի եկավ, ուրեմն ճշմարտությունը չի հաստատել այսպեսի արագ ցևով ժողովուրդը դարձի գալ, ուրեմն թեպքին ճշմարիտ ըլլալը չի հաստատել։ Մենք կհավատանք, թե իրական թեպքն է, որ գդարվեցավ Քրիստոսը 700 տարի առաջ։ Բեք չէ մորնանք, որ այս մարդիկը հովնանը ընդունեցին աստուծմե ղրգված մեկը իրենց չասվածներեն, գետ սուգին մեջեն թուրս եկավ։ Եվ Հիսուս առասպել եղող բատմություններեն օրինագալ չբերեր, եթե գարտանք Մատթեոսի 13-րդ գլուխը 39-41 մեր դերը գսե 38-ին գարտամ այն ադեն թբիրներեն ու փարիսեցիները ոմանք պատասխան տվին իրեն ու ասին Վարդապետ գուզեն քեզ մեր նշան բդեսնել այդքան հրաշներ տեսան այդքան նշաններ տեսան հիմա եկեր են գսեն նշան բդուր մեզի եւ հավատանք եւ ոչ թե միայն այսքան երևի տարի անթիվ եւ անհամար հրաշներ տեսան խաչին վրա ալ նույնը ասին եթե բարիշտես քեզի կհավատանք ուրեմն հոսալ նույնը ըրին անիկա պատասխան տվավ Հիսուս ու սավանոց չար ու շնացող ասկը նշան գուզե եւ ուրիշ նշան պիտի չդրվի անոր բայց միայն Հովնան մարգարեին նշան քանզի ինչպես Հովնան 3 օր ու 3 գիշեր գետ սուգին փորի մեջ էր այնպես որդի մարդո պիտի ըլլա երկրի սրտի մեջ 3 օր ու 3 գիշեր Նինվեի մարդիկը Թադաստանին օր այս ազգին թեմ պիտի ելեն ու պիտի թադաբարդեն ասիգա բասնզի Հովնանի քարոզությունով զեղչի եկան եւ ահա Հովնանե մեծ մեկը գա եւ դարձի չեկան զեղչի չեկան Հիսուս այս խոսքերով որ գարտացին հաստատեց թեպքին իրականությունը որ Հովնան անով մարգարե մգա իրական թեպք մնե եւ նաեւ գեցուգին փորի մեջ 3 օր մնաց եւ դուրս ելավ քարոզեց եւ ժողովուրդը դարձի եկավ եւ ասված ինչպես դերասավ Թադաստանին օրը վգա պիտի կանչե այս ժողովուրդը եւ մահը մեր դերոջ մահը եւ հարությունը
Հովնանի օրինակով կնկարագրե ինչպես որ տեսանք, որով թեփքը առասպելը չէ։ Մեր դերը առասպելներ օրինակներ չբերեր։ Հիմա տեսնենք այս թեփքի մեջ մեր սորվելիք հոգևոր դասերը եւ անգեղձը լանք մեր անձերուն հետ մենք ալ շատ անգամ նույնը գնենք։ Շատ անգամ եւ հոգևոր ճշմարտությունները վերառնենք։ Եվ կխնդրեմ, որ գարտակ ծերդուները, բոլոր քիրքը 48 համարներ, շատ չէ։ Հովնանը եթե սկսենք ուրեմն, ինչպես ասի դերգամի եկող գիրագյալ պիտի շարունակեմ այս նյութը, որտեղ պիտի բավարար ժամանակ չունիմ, որպեսզի կարևոր ճշմարտությունները ցեզի հետ բաժնեցի։ Հովնանի անձը եթե տեսնենք, անոր կյանքին ընթացքին հանգրվանները, որոնց մեջ են անցավ։ Առաջին բանը զոր կտեսնենք, այս մարդը առանձնաշնորհյալ մարդն էր։ Մասնավոր իրավունքներ վայելող մեկն էր։ Եվ դերոջը խոսքը ամաթի որդքույն Հովնանի եղավ ասելով. «Ելիր, Նինվե մեծ քաղաքը քնա ու անորթեմ քարոզությունները»։ Ինչ էր այս առաքելությունը եւ ով էր ղրգողը? Աստված։ Աստված կղրգե։ Եվ հադուկ առաքելությամբ կղրգվի։ Աստուծո կողմէ կղրգվի, ասիկա առանձնաշնորհում չէ։ Քիչ բան է, Աստված իրեն խոսի եւ ասե քնա։ Առաջին հրյամարգարեն, որ հեթանոց ժողովրդին կղրգվի, մեծ առանձնաշնորհում է այս։ Ընդհանրապես Աստված մարգարեները իր ժողովրդին կղրգի, հրյա ժողովրդին կղրգի, երբ անոնք գշեղին Ուրքերու եդևե գերտան Աստված իր մարգարեն կղրգե իր ժողովրդին։ Այս մենաշնորը իրականության մեջ յուրաքանչյուր հավատացյալին համար է։ Քացեք բոլոր աշխարհ ավետարանը քարոզեցեք, ասիկա միայն 12 աշակերտներն համար չէր, կամ 70-ը, որ ընդրեց, թե ոմանք ետ քաշվեցան, բոլորիս համար է։ Ավետարանը քարոզել, ավետարանի բարի լուրը, ուրախ լուրը, Դեր Հիսուս աշխարհ եկավ, որպեսզի քեզի մեղքի իշխանութենեն փրկե, անոր զորութենեն ցերփազադե, ավետարանը իր մեջ բարի լուր կբարունակ, եւ ասիկա բոլորիս առանձնաշնորհումն է, որ երթան խոսենք, եւ Աստված կղրգե, ոչ թե եկեղեցին կղրգե, ոչ թե հովիվը կղրգե, նայր թունիմ աբաշխարեցիր, այս փրկությունը միայն քեզի համար չէ, պետք է թրացիներու դար երթաս խոսիս, ոչ, ուղղակի Աստված կպատվիրի ասիկա։ Եվ որքան փառք տալու ենք։ Հիսուսը սա դուք եք աշխարհի լույսը, աղը, որպես լույս, ոչ թե լույսին առաջնորդելու համար։ Այս մենաշնորհ ունենք, ասիկա մեծ շնորհք է, աշխարհին աղն ես, լույսն ես, համ դվողն ես թուն, որքան պետք է փառք տանք եւ ասի մեզի ուրախություն կպատճառի։ Բողոս Արաքյալ ուրիշ տեղ մգսե, մենք Աստծո տեսպաններն ենք։ Տեսպանը իր երկիրը կներկայացնի, որ քաղաքը որ երթա, իր երկրին մշակույթը եւ բոլոր ցերնարներու մեջ իր երկիրը կներկայացնի, այնպես որ մենք ալ մեր դերը կներկայացնենք եւ ասիկա մեծ շնորհք է ասիկա ուրախությամբ կգադարենք ոչ թե աման ինչն է քրիստոնյա եղերենք եկեղեցի գերտանք աս պետք ենք այն պետք ենք եղեր աս պետք չենք այդ պետք չենք ոչ ասակ չէ ուրախությամբ մեր դերը կներկայացնենք ամեն դեր ամեն կողմ Ասի առաջին ճշմարտությունն է, որ նաև մեզի վերագրել է, մենք ալ այս առանձնաշնորհումը ունենք։ Երկրորդը Հովնանի կյանքին մեջ կտեսնենք երկրորդ հանգրվանը, որ անհնազանդ եղավ։ Եթե վերնակիր մտանք, անհնազանդ Հովնան կրնանք կոչել։ Բայց շատ Հովնանին մի նայր, թուն քեզի նայր։ Չէ՞։ Մենք ալ անհնազանդ կլանք։
անհնար երրորդ համարի մեջ գարտացին կսե բայց Հովնան ելավ որ դերոջ երեսեն Թարսիս փախչի եւ հոբե իջավ ու նավ մկդավ որ Թարսիս կերտար ասիգա շատ մը հավատացյալներ մասնակետ են այս ցևը ընելու մեջ ես նայր նավանքից կերտամ եթե Աստծո գամքն է նավ մտեսահում որ Թարսիս կերտao գասկնամ որ Աստծո գամքն է ուրեմն մեջը գմտնեմ եթե Աստված պատկամը հստակ է Աստված հստակ պատկամներ գուտա այնպես որ անգե յետքը եթե Աստված ասանք ընե անը ուրեմն գահսկնամ որ Աստված թուր բացեր է ոչ ուրեմն գոչը հստակ է արաքելության նպատակը հստակ է որ քաղաքը բիդերտա հստակ է ամեն բան հստակ է բայց Հովնան Աստուծո գամքին հագարակեցավ գրնա մարդը հավատացյալը Աստծո գամքին հագարագիլ եթե լարված ժամայցուցի պես մեկը լար ռոբոտ պիտ չի գրնար բայց որտև Աստված մեզ ստեղծած է իր պատկերովը հոգևոր ընդունակություններով որում մեջ կա նաև ազատ գամքը գրնա մարդը հագարագիլ այո գրնա հագարագիլ օրինակներ կան այն օրը որ ապաշխարեցիր սիրտդ Հիսուսի դվիր մինչև այսօր որքան որ հիշողությունդ ասպես ուկա բահմը եթե գուզես դուն կնա այսօր կամ հիմա քրիչար եւ հիշե քանի անգամ մեր Աստծո գամքին հագարագեցար քանի անգամ աշուշ կրնանք թերևս մեր մեջ կամ մեզ թիդողներու մեջ համացանցի միջոցով մինչև այսօր Աստծո գամքին հագարակ գիգանա լավ ասված բամը չի գրնարնել անիմաստ հարցում է դեղին չէ Աստծո ամենագարողության մասին չէ խոսքը Աստված ամենագարող է ամեն բան գրնա բայց երբ Աստված հստակ բադվեր մգուտա եւ գահագարագիս հոն Աստված քու ազատ կամքը չի գաշկանտեր ուրեմն մարդուն մեծությունը փարավորությունը ասոր մեջ կգայանա մարդը անասունեն դարբեր ընողը այս է, որ մարդը ազատ կամք ունի։ Հաճախ խոսած ենք, ընդհանրապես քույրեր ու բաժնամուկներու մեջ ուրախ եմ, որ բավական քույրեր հասկացած են, ուրախ եմ ադորամար գարդահայտվին, հոգին ինչ է շատեր չեն գիտեր, հոգևոր ընդունակություններն են, միտքը, զգացումները, գամքը, խիղճը, նաև խոսիլը։ Ուրեմն մարդը այս Աստուծո պատկերով հոգևոր ընդունակություններով ստեղծված է եւ ասի մարդուն համար մեծ բադիվ է անասուն չէ մարդը գրնա հագարագիլ ինչպես որ գրնա Աստուծո գոչին ոչ ասել գրնա նաեւ այո ասել ուրեմն մեծությունը ասիգա որ մարդը ազատ կամ ունենա մարդը անասունեն դարբեր է չեմ հասկանում ինչպես գարձեցյալ Եհովայի վկաները իրենք զիրենք անասունի դեղ գտնեն այսինքն մեկ ու մեկ կխոսեի ասի ուրեմն թուն եւ արնեդը մուգը նույնն է այո սա ինչ է դարբեր դու համար փերավ անասուն եւ մարդը գմերնի ուր գերտան նույն դեղը գերտան այնպես որ անդեղի համարներ շատ մարդիկ գբերեն բայց փառք կուտանք որ մարդը Աստուծո պատկերով ստեղծված է ազատ կամք ունի եւ Աստված գահարք է եւ ասիգա մեծ բան է մեզի համար մեծ որովհետեւ ժողովուրդ մգար որ պիտի ապաշխարեին փրկվեին բադիժեն փրկվեին Աստված Հովնանին ըստիպեց որ երթար ու քարոզեր հիմա հոստեղը թույլ տվեք որ Աստուծո գամքին մասին քիչ բխոսիմ հոս հարցը Հովնանին անցին հետ չէ որբեսի Հովնանը ընդրե փրկության ճամփան այլ հոստեղը հարցը Հովնանին ըստիպել որբեսի
Աստծո ծրագիրը կործադրե ուրիշի համար։ Միգուցե այն ադեն ուրիշ մարգարեմը չգար։ Ուրեմն հոս բարական Աստծո բացարձակ կամքն է։ Անոր համար ըստիվեց։ Աստվածաբանական ըմբռնումով երբ որ Աստծո կամքի շուրջ կխոսին, երեք բաներ կհասկանանք։ Առաջինը Աստծո բացարձակ կամքն է։ Առանց անոր հրամանին բանը տեղի չունենար։ Աստված իր խոսքով ստեղծած է մեր երկիրը, աշխարհը եւ ամեն բան իր հրամանով կգադարվի։ Երկրորդը առանց անոր կամքին բանը չբադայիր ըսելով չի նշանակեր թե ինչ որ կբադայի անոր կամքն է, անհոժար է։ Ոչ։ Շատ բաներ կբադային աշխարհի մեջ, մեր կյանքի մեջ։ Իր կամքը չէ, բայց կբադայի։ Շատ մի եկեղեցիներու վիճակը, քրիստոնյա աշխարհը առնենք, հավատացյալները առնենք, քաղաքական կետնի վրա նույնս առնենք, շատ բաներ կբադայի։ Երկու անձեր հավատացյալ եմ գսեն, իրարու կփզկտեն, ասե Աստծո կամքն է։ Ոչ, ինչու կբադայի։ 5 դագարանի մեջ ժողովուրդը Սամուելի կացինսին, որ մեզի թագավոր կուզենք։ Թուք քող չեք, Աստված ձեր թագավորն է, քող չեք, ոչ։ Հոգտեցան գայլևս, ինչը հավատքով Աստված կթագավոր է, ուր է Աստված։ Մենք մեկը կուզենք, որ թագը գլուխին տնե, ասպես ոսկի աթոռի վրա ճիշտ մույս ժողովուրդներու նման կուզենք։ Սամուել շատ նեղվեցավ։ Աստուծո քնած, ինչը սավասված, դուրս։ Աստուծո կամքն էր, ոչ, ցկես, դուր։ Այնպես որ աշխարհի մեջ շատ բաներ կբադայի, որ Աստծո կամքը չէ, բայց կբադայի։ Չեմ ուզեր ոյ մեկու սկացումներուն հետ սկացումները վիրավորել, ես ինձ համար բիդարդեմ, եթե ես ամեն օր փախլավա ուտեմ, շաքարախտեմ գդարաբին եւ օր մնալ պիտի շալգեն ինձի ուրիշ տեղը բիտանին եւ թուք պիտեսեք Աստված մեր հովիվին քովը գանչեց երևի իր կամքն է օրհնյալը լա իր կամքը մեկը պիտի չսե որ մեր հովիվը հիմարություն դրավ Աստծո կամքն է Աստված այդպես կուզե ոչ ես իմ ցերկովս քերեզմանս փորեցի ավելի կան շատ բարձ այնպես որ այս ալ երկրորդ իսկ երրորդը Աստուծո հայտնված կամքն է Աստված ընդրած է գարտ մփաներ հայտնել մեզ մենք Աստուծո հայտնված կամքով գեհետաքրքրվի հոս բարական Աստուծո բացարձակ կամքն է ժողովուրդ մոնին եթե քարոզը լսեն պիտաբաշխարեն հովնան քնա չեմ երթար օքեյ հիմա գտեսնես ինչպես քեզի կղրգեմ եւ ղրգեց ուզե չուզե բացարձակ կամքն է ասիգա այս միշտ այդպես չէ բարականեր ալ եղած են որ երբ մեկ Աստծո կամքին հագարակ կեցած է Աստված մեջտեղեն վերցուցած է եւ ուրիշ մը պատրաստած է Սավուղի բարական կտեսնենք հեղի քահանային բարական կտեսնենք Աստված խոսեցավ զավակներ դաջարի մեջ բղծություններ գնեն օքեյ ուրիշ մը պատրաստեց այնպես որ փառք կուտանք Աստված հիանալի անոր բոլոր ծրագիրները բարի են Բերի իմաստությունն մեզի, որպեսզի մենք չհագարագինք Աստուծո հայտնված կամքին եւ անոր հնազանդինք։ Հովնան անհնազանդ գտնվելով շահը ունեցավ, ոչ, ինչեր քաշեց։ Մեզ եդալ նույնը գլա։ Շատ գդարաբինք մեր կյանքի մեջ։ Երբ Աստծո կամքին կհագարագինք, դխոր բիդլանք։ Մեր ուրախությունը, խաղաղությունը պիտի գործընծնենք։
պիտի շատ դխուր վիճակները բիդանցնենք, այնպես որ մեր շահը գբան չէ Աստուծո գամքին ենթարկվել։ Ուրեմն երրորդ ճշմարտությունը մնալ գտեսնենք Հովնանի կյանքի մեջ այդալ եթե վերնակիրը պիտի տանք գրնանք այդ վերնակիրը թնել քնացո Հովնան։ Աշուշտ երբ որ Հովնանը ասենք անմիջապես պատմության գերտա մեր միտքը նավու մեջ քնացավ, բայց նորեն գուզեմ սիրել մեր Աստուծո արչև գեցած ենք, դերը մեր մեջ ներկա է, անգեղծ եղիր քո անձիդ հետ, մենք ալ նույնը գնենք, գքնանանք։ Հոգևոր քունի մեջ կմտնենք։ Չեմ ուզել մանրամասնության երթալ, ինչ է հոգևոր քնանալը, բայց հոս Հովնան քնացավ։ Մինչ հեթանոսները գաղութեին, ինք գքնանար։ Առաջին գլուխի մեջ 5-6-ը, որ գարտացինք գսե։ Ու նավավարները վաղցան և ամեն մեկ իր Աստուծուն գահագեր։ Ու նավու մեջ գարասիները ձովը նետեցին, որպես զանիգա իրենց մետ թեթևցնեն, բայց Հովնան նավուն խոր իջնելով բարգեր էր, ու խորու կքնանար։ Եվ նավաբեդը անոր մոտեցավ ու անորսավ, քեզ ինչ եղավ, ով խորում քնացող, ինչ մեծ ամոթ է այս, մեզյալ վայել չէ, երբ որ հոգևոր քունի մեջ կմտնենք, ըսգաշ չենք, փափակներ մարած են, փոլորանվեր դերոջը հետ չենք կալեր, մեր սիրտին գեսը ուրիշ տեղեր է, գես սիրտով դերոջը հետ կկալենք, Քու դեր ասվածը սիրես քու բոլոր սրտովդ, քու բոլոր ուժովդ, քու բոլոր միտքովդ։ Ուրեմն հոս Հովնան կքնանար։ Եվ այս քնանալը բնական չէր, մանավանդ երբ գիտեր, որ ինք Աստուծո կողմէ կպատժվեր։ Երբեմն որպես հավատացյալներ Աստուծո գավազանին համգարնենք։ Աստված երբեմն մեզի թեթև ապտակներ կզարնե, մեր կյանքին ընթացքին գարպը անհաջելի բարականեր կստեղծվի, և Աստված կզգուշացնե մեզի, արթուն եղիր, այս վիճակը ցերպազատվե, մեր սիրուն համար գնե, կգարտանք չէ, առաքյալը չսեր, Աստված ամեն իր սիրածը կխրադե, հունարեն բնակիրը Փեդի ասկսե, որ կնշանակե գգրթե, գթաստիարակե, Աստված իր սերեն մղված այդպես կնե, ուզե որ մենք առողջ հավատացյալները լանք, այնպես որ թուն քեզի հարցուր, սրդիդ վիճակը ինչպես է, թունալ, քունի մատնված ես, Եշեք 10 գույսերու արագի մեջ 5-ը կքնանային, և քնացած մնացին, և չգրցան փեսային ցայնը լսել, և հիմար գույսեր գոչվեցան, այնպես որ արթուն լանք, դերոջը անցնվենք և անոր առաջնորդությունը խնդրենք։ Շատ անգամներ Աստծո պատիժին տակ գտնվելով հանդերձ դագավին կքնանանք, և չենք ուզեր արթնալ, ճիշտ հոս է, պրոբլեմը հոս է, չեն ուզեր, չէ, սպանություն, լավ է, ամեն բան լավ է, օքեյ է, փառք Հիսուսին, եկեղեցի գերտա, գորորվի փեմին վրա, ցերկերը կշարժե, բայց ինքը վիճակ չէ, այնպես որ պետք է արթուն լանք։ Աստծո խոսքին ընթերցանությունը, աղոթքին զանց անելը, առասված սիրո բաղությունը, ասոնք բոլորը հոգևոր քունի վիճակներ են։ Գբադահի, բոլորը սալ մեջ է գանցնիկ, սակայն վիճակ պետք չէ լա, վիճակ շարունակական, հաբա պետք է արթնանք։ Եվ գիշեք Դեր Հիսուսի արագը և ասով պագեն, որոններու արագը որոմին, հոն գգարտանք, երբ անոնք գքնանային թշնամին եկավ։ Երբ եկավ թշնամին, երբ որ գքնանային։ Երբ կքրանանք, դուժողը մենք կլանք, թրացիները չեն մենք։
այնպես որ երբ կքնանաս փորձի չպիտի կա Տուն քեզի մի մխիթարեր սուտ մխիթարություններով ով ասված սատանանից մի հերու բայ ասված կսե արթուն գեցիր ինչս էլ ես պիտի քնանամ հոգևոր իմաստով եւ քիշերները չի քնացած պիտի սեմ ով ասված սատանան հերու բայ ասված սկիզբեն դուր դված աստուծո հայտնված կամքը հստակ է սատանան արույցի նման մեր շուրջը պիտի դառնա պիտի չի հեռանա ասի հայտնված աստուծո հայտնությունն է ըսած եւ մարդը կարեւորություն չի դար ինչպես սկիզբը ասված բամը գսե մարդը ուրիշ բամը գնե այնպես որ արթուն լանք եւ թույլ չտանք որ թշնամինքա սատանանքա եւ մեր սրտերու մեջ ուրիշ բաներ ցանեն երբ արթուն չենք այնադեն Սատանան մեզ ծուղագի մեջ պիտի ցկե որքանալ աղոթես օգուտ մչներ բարձաբես թուն քեզ գմխիթարես աստո բատկամ հստակ է որ արթուն յանակ երանի թե այս երեք գետերը որ ցեզ հետ բաժնեկցեցա մեր սրտերու մեջ տեղ գտնեն մեծ առանձնաշնորհում քնահատենք եւ անոր գամքին չհագարագինք եւ հոգեվոր քունի չմատնենք խնդրենք անոր առաջնորդությունը որբեսի ան մեզի առաջնորդ է դերը գամի կալ գիրագի պիտի շարունակենք այսօր Շնորհակալ ենք Տերոջմեն Եվ դերը շնորհ է, որ այս դերոջը բատկամը գարանանք դարածել այն շրջանագի մեջ, ուր դերը մեզ զեդեղած է։ Փոքրիկ աղջնակմը դբրոցի տասի բահուն, գրոնքի բահուն, ուսուցիչը գծաղր է հովնանի այս բատմությունը բատմելով, թե մեծ սուգը հովնանը գլեր է։ Փոքրիկ աղջիկը ցերկը բարձրացնե եւ գսե Եթե սուբկիրքը ասեր, որ հովնանը ատսուգը գլեր է, ես անոր պիտի հավատայի, քանի որ Աստծո խոսքը վստահելի եւ ճշմարիտ է։ 94-րդ երգը պիտի երգենք, որում վերջին դունը ոտքի եւ հովիվին աղոթքով պիտի փագենք։ Դեր ինձի առաջնորդ է, որ չմոլորիմ քեզ մե։ Դեր ինձի առաջնորդ է, որ չմոլորիմ քեզ մեր, խավարին է իմ ճամփան, դեր սիրով եղիր պաշտպան, Der Jesus uličkenat, zisa sur jergin parat, on je
ով Սուրբ Հոգի Աստված քո առաջնորդությանդ կանցնվինք անգամ եւս քեզի գդրամատրվինք հոգի շունչ մարմին կուզենք որ մեզ առաջնորդես քո գամքիդ մեջ իմաստությամբ օժդես բոլորիս որբեսի դեր մենգալ մեր կյանքին ընթացքին չքնանանք եւ դեր հնազանդ լանք քո խոսքիդ օրհնես ամեն մեկ քույրս եղբայրս եւ լավ որ դեր այս ճշմարտությունները մեր սրտերու մեջ դեղ գտնեն ցանվին որպես աղեկ հողի մեջ եւ բդուղ բերեն արցակես մեզ քո խաղաղությամբ եւ այսօրվա մնացյալ ժամերու մեջ եւ քալիք օրերու մեջ առաջնորդես մեզ Փարքիդ համար ամեն